Հասարակական կարգի պահպանության ծառայությանը զգողական 255 ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի վարչական տարածքում հասարակական կարգի պահպանության ծառայության գործառույթների շրջանակներում ձեռնարկված միջոցառումների եւ դրանց արդյունքների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ հաշվետու ժամանակահատվածում աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են թվով 44 վարչական իրավախախման դեպքեր։ Մասնավորապես կառուցապատվող օբյեկտներում շինարարական հրապարակները կազմակերպած չլինելու վերաբերյալ թվով 9, առանց համապատասխան քաղաքաշինական փաստաթղթերի ինքնակամ շինությունների իրականացման թվով 10, ավարտված շենքերը կամ շինությունները առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործելու վերաբերյալ թվով 4, շենքերը և շինությունները ոչ նպատակային նշանակության օգտագործման համար թվով 3, մշակութային գործնոյության իրականացման նպատակով հանրային բացօթյա վայրերում հաստատված կանոնները խախտելու համար թվով 3 արձանագրություն։ Ներկայումս իրականացվում են թվով 15 վարչական իրավախախտման փաստերի կապակցությամբ համապատասխան վարչահարություններ։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ հաշվետու ժամանակահատվածում ծառայության, տրանսպորտի վարչության և ոստիկանության պարեկային ծառայության աշխատակիցների կողմից կենտրոն վարչական շրջանի վարչական տարածքում կազմակերպված համատեղ միջոցառման արդյունքում ճանապարհի երթևեկելի հատվածներից արգրավել և հատուկ պահպանվող տարածք են տեղափոխվել թվով 27 կանգնակներ, իսկ առանձին դեպքում զանցանք թույլ տված անձանց նկատմամբ ոստիկանության համապատասխան աշխատակիցների կողմից վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 124-րդ հոդվածի 20-րդ և 27-րդ մասերի և 140-րդ հոդվածի 5-րդ մասի համաձայն կազմվել են թվով 3 արձանագրություններ։ Տեղեկացնում եմ նաև, որ հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել և իրականացվել են թվով 7 ինքնակամ շինությունների քանդման աշխատանքներ, որոնցից 6-ը ծառայության նախաձեռնությամբ, թվով 1-ը Շենգավիթ վարչական շրջանի հետ համատեղ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը զգողական 257 ներկայացնել տեղեկատվություն մայրաքաղաքի տարածքում ապօրինի շինությունների, մանսարդների շինարարական աշխատանքների կանխարգելման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում Երևան քաղաքում ընթացքում գտնվող բազմաբնակարան բնակելի շենքերի և այլ օբյեկտների շինարարական աշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու արդյունքում քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից կազմվել է ընդհանուր թվով 24 արձանագրություն, որից 2 արձանագրությունները դրանք ապօրինի շինությունների կառուցման և հողազավթման դեպքերն են, 9 արձանագրությունները շինարական հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերն են, և 13 արձանագրություն շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործման դեպքերով։ Միևնույն ժամանակ տեղեկացնում եմ, որ վարչական շրջանների կողմից կազմվել է ընդհանուր թվով 18 արձանագրություն, որից 5-ը աջապնյակ, 4-ը կենտրոն, 3-ը հարաբգիր, 2-ական Դավթաշեն և Քանաքեռ Զեյթուն և 1-ական Մալացյա Սեբաստիա և Ավան վարչական շրջաններում։ Հաշվետու ժամանակահատվածում Պարոն քաղաքապետ, իրականացվել է ընդհանուր թվով 11 քանդման աշխատանքներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Ճարտարապետության քաղաքաշինության վարչությանը զգողական 267 զեկուցել Երևանի Կոնդ թաղամասի բնակիչների սեփականության վկայականների տրամադրման գործընթացի կայացված որոշումների և խնդրահարույց դեպքերի մասին։ Պարոն քաղաքապետ, Կոնդ թաղամասում գտնվող շենքերի և օղամասերի իրականացման համար այս պայմաններով ունենք 167 դիմում թվով, որոնց ուղղությամբ իրականացել ենք 44 ուղղություններով։ Ուրեմն առաջինը Երևանի կառուցապատման ներդրման ծրագրերի իրականացման գրասենյակ ուղղին ուղղել ենք 157 հարցում, այս պայմաններով ունենք 117 պատասխան։ Տեղանունիկների կենտրոնին ուղարկել ենք 109 հարցում, այս պայմաններով ունենք 58 պատասխան։ Կենտրոն վարչական շրջանին ուղարկել ենք 109 հարցում, այս պայմաններով կա 44 պատասխան, և ազգային արխիվ ուղարկել ենք 110 հարցում, դեռ պատասխան չունենք։ Պարոն քաղաքապետ, բոլոր պատասխանները վերլուծվում են, այս պայմաններով երևի այսքանը։ Համուրաձան, քանի որոշում ունենք։ 3 Ես պայդրությամբ 3 Քանի ունենք, որ շուտով պետք է դրական որոշում դառնա։ Պարոն քաղաքապետ, ես պայդրությամբ 20 դրական իզրակացություն ունենք, սպասում ենք ազգային արխիվի պատասխանները, որոնք դրական կդառնան։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Քաղաքաշինություն ընկերությանը զգողական 194 զեկուցել կադաստրի կոմիտեի հետ համատեղ Երևանի սահմանների ճշտման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, ի կատարում ձեր անձնարականի հայտնում եմ, որ Երևան համայնքի սահմանների ճշտման գործընթացի շրջանակներում
02-11-2021 թվականից 09-11-2025 թվականն ընկած ժամանակահատվածում կադաստրի կոմիտեում հանդիպումներ են տեղի ունեցել Երևան համայնքի սահմանակից համայնքների գործընկերների հետ, որի արդյունքում Նուրհաճան աշտարակ և Մասիս խոշորացված համայնքների գործընկերների հետ իրականացվել են սահմանների ճշտման աշխատանքներ, որի արդյունքում կազմվել է արձանագրություն. Նաիրի և Աբովյան խոշորացված համայնքների գործընկերների հետ սահմանների ճշտման աշխատանքները դեռ շարունակվում են, արդյունքները կհստակեցվեն երկշաբաթյա ժամկետում։ Հավելեմ նաև, որ Ջրվեժը աշտարակ գարնի խոշորացված համայնքների գործընկերների հետ ունենք ճշտված և հաստատված սահմաններ, որի հիման վրա կադաստրի կոմիտեն արդեն իսկ քարտեզներում կատարել է համապատասխան ուղում։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ հաջորդը։ Քանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին հսկողական 260, զեկուցել կազմակերպության աշնանային մասնագիտական աշխատանքների ժամանակացույցի և նախատեսվող աշխատանքների վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ աշնանային աշխատանքների շրջանում արժեքավոր ծառերի լրացման աշխատանքների մասով լրացումները կատարվել են Մաշտոցի պողոտայում Սոսի ծառատեսակներով, Իսակով պողոտայում Կաղնի ծառատեսակով, Ազատություն պողոտա Սոսի ծառատեսակ, Վազգին Սարգսյան Սոսի ծառատեսակ և Գայ պողոտա Կաղնի ծառատեսակներով, այս պայդրությամբ այդ փողոցներն են, ինչպես նաև ամսի 1-ից, նոյեմբերի 1-ից մեկնարկել է աշնանային սանիտարական ետի և սանիտարական ձևավորման աշխատանքները։ Նշեմ, որ քաղաքի փողոցները դուրս բերվել 46 միավոր տեխնիկա, դրանք հիմնականում բեռնատարներ են և ավտոաշտարակներ։ Այս պահի դրությամբ աշխատանքները ավարտված են 32 փողոցներում և պողոտայում, ընդհանուր առմամբ ետի է ենթարկվել 4614 ծառ, աշխատանքները շարունակվում են։ Միևնույն ժամանակ, պարոն քաղաքապետ, հավելեմ նաև, որ ըստ արդեն ծառահատման տոմսերի շուրջ 500 նախկինում չորացած ծառատեսակներ նույնպես այս ընթացքում դուրս կբերվեն Երևանի կանաչ զանգվածներից։ Սրա հետ մեկտեղ ուզում եմ խնդրեմ ձեր հանձնարարականը, մենք մշտապես նախորդ տարի ևս առաջացած փայտանյութը բաժանել էինք անապահով ընտանիքներին, պարոն քաղաքապետ, կխնդրեմ ձեր հանձնարարականը վարչական շրջանի ղեկավարներին, եթե կարելի է, մեկ շաբաթյա ժամկետում տրամադրեն համապատասխան ուրեմն ցուցակները սկսելու համար փայտանյութի բաշխման աշխատանքները սոցիալապես անապահով ընտանիքներին, ինչպես նաև ուզում եմ հավելեմ, որ տարիներ շարունակ տնկարանում կուտակված այդ ճղերի մի մասի մաքրման աշխատանքների արդյունքում տակից հայտնաբերվել է ևս բավականին մեծ քանակությամբ վառելիք, այսինքն այսպես հաշվառված ծառահատման տոմսերով վառելիքից մենք այս տարի կունենանք ավել վառելիք մոտ 20 մեքենա, 20 բեռնատար։ Շնորհակալ եմ, մեկեք ֆիքսենք հանձնարարական վարչական շրջանների ղեկավարներին և պարոն Բայգոյան, պետք է խնդրեմ աշխատանքի ավարտների ժամանակ զեկույցը պատրաստելիս պատրաստեք նաև տոկոսային հարաբերակցությունը արված աշխատանքների և ընդհանուր ծավալի, որպեսզի հասկանանք ինչքան է ծավալը ընդհանուր այդ ման աշխատանքների և ինչքանն ենք հասցրել, որպեսզի հասկանանք նաև արդյունավետությունը, որովհետև ՀՀԿ-ի բացարձակ թիվը անկեղծ ասած շատ տեղեկատվություն մեզ չի տալիս։ Շնորհակալ եմ, հաջորդը։